Ես Գոհար Կարապետյանն եմ։ Ապրել եմ Արծվաշեն գյուղում, տեղափոխվել ենք Նոր Հաճըն։ 94 թվականից մինչ այժմ աշխատում եմ բարեգործական ճաշարանում որպես խոհարար։ Բարեգործական ճաշարանը դա օգնությունն է մեծահասակներին, բազմանդամ ընտանիքներին։ Բոլորը շատ գոհ ու շնորհակալ են։ Առավոտյան լույսը բացվում, ժամը 8-ին բոլորս մի մարդու նման գալիս ենք աշխատանքի ու ճաշերը պատրաստում ենք։ 11:30 սկսվում է մեր պերերիվը։ Ես որպես աշխատող, որպես խոհարար ինձ շատ վատ եմ զգում տեսնելով այդ մեծահասակ ծերերին, թե ինչպես են նրանք այդպես դողդողալով այդ ճաշերն ուտում։ Որպես ծնող իրանց մենք այդ ձև ենք հարգում։ Կան մարդիկ, որոնք իրոք էս ճաշարանի հույսով են։ Մեր մոտ կան օրինակ բազմանդամ ընտանիքներ, 4-5 մանր երեխաներ ունեն, վարձով են ապրում, տունը աշխատող չունեն, իրանք են իրանց բերանով ասում են, եթե էս ճաշարանը չլինի, իրոք մենք չենք կարա գոյատևենք։ Մի ընտանիք կա 9 շնչով, գալիս են սնվում, 2 հոգի մնացածի ճաշն էլ տանում են տուն։ Ընդհանրապես ես այդպես բան չեմ հիշում, որ կարող է ինչ-որ մեկը դժգոհած լինի, անկեղծ եմ ասում։ Ամենաշատը սիրում են մսով բորշը ժողովուրդը, մեկ է սպասը։ Ես ծանրությունից չեմ վախենում ընդհանրապես։ Բոլորը կարող են դա ասել, էլի։ Ես ոչ մի դժվարությունից վախեցող կին չեմ։ Սիրելի տիկնայք, բոլորդ ուժեղ եղեք։ Ձեզ որպես տղամարդ կին զգացեք։ Այսքանը։